Ադրբեջան սահմանադրության 44 հոդվածով օժտված ձեր իրավունքները, այն մարդիկ, ովքեր ինձ հետ միասին մասնակցելու են Ռուսաստանի Դաշնության դեսպանատան դիմաց բողոքի ակցիային, այս պայդրությամբ սահմանափակում է դրած և մեզ ասել են, որ կարող եք ձեր բողոքի ակցիան անցկացնել Բեյրութ Խորենացի փողոցների հատվածում։ Դիմում եմ ձեզ բոլորիդ, քանի որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 44 հոդվածի առաջի երկրորդ մասերով, թե ինքնաբող բողոքի ակցիաները ցանկացած ոչ իրավունք ունի անի, թե նաև առաջի կետով, եթե տեղեկացվել է, թե ոստիկանության, թե ժգծի միջոցով, թե գրավոր տեղեկացվել է քաղաքապետարանին, ինչ-ինչ պատճառներով մեկնաբանում են ուշ, ավելի լավ ուշ, քան երբևիցե։ Կոչս հղում եմ բոլոր ՀՀ քաղաքացիներին, մեր հայ ժողովրդին և պետականամետ, հայրենասեր, անկուսակցական, ոչ քաղաքական սա ուրեմն բողոքի ակցիա է, սիրելի ժողով։ Խնդրում եմ, որպեսզի 2022 թվականի օգոստոսի 29-ին ժամը 11:00 միաբանվենք, համախմբվենք և հարգանքի ու սիրո համերաշխության ներքո մեր բողոքի ակցիան իրականացնենք և ինչքան շատ լինենք, այնքան իշա մեր պետությանը, մեր երկրի։ Եվ որևիցե դեսպան, որևիցե օտար երկրի ներկայացուցիչ իրավունք չունի որևիցե միջոցով ճնշում գործադրի կամ սահմանափակում դնի Հայաստանի Հանրապետության Երևանի սրտում Խորենացի փողոցը կլինի, կամ որևիցե տեղ կլինի, որևիցե դեսպանատան դիմաց կլինի, սահմանափակիմ սահմանադրական իրավունքը, ինչպես որ ամիսներ առաջ միջազգային ատյաններին, պատմամշակութային կոթողների, քրիստոնեական եկեղեցիների, Սուրբ Ղազանչեցոցի բնաջնջման և վանդալիզմի թշնամու կողմից պաշտպանել ենք, տվյալ պարագայում չկասկացեք հարգելի ոստիկանություն և հարգելի Ռուսաստանի Դաշնության դեսպան կոպիրկին, միանշանակ մեր բողոքի նոտանքը հղենք նաև, եթե ձեր կողմից է ճնշումը մեր պետության ու մեր ժողովրդավար ազատ խոսքի իրավունք ունեցող հայ ժողովրդին, միանշանակ մեր բողոքի նոտանքը հղենք միջազգային բոլոր կառույցներին, որևիցե անձ, ով ուզում է լինի, դա կլինի Վլադիմիր Պուտինը, դա կլինի Լավրովը, դա կլինի, կլինեք դուք, որևիցե անձ իրավունք չունի քաղաքական առումով ճնշում գործադրի իմ պետության, մեր պետության, իմ հայ ժողովրդի սահմանադրական իրավունքների վրա, որտեղ ցանկանանք այս երկրում իրավասուենք ՀՀ սահմանադրության օրենքի տարին ու տարին համապատասխան իրականացնելու ազատ խաղաղ առանց կներեք ժողովուրդ ջան, ուրեմն Սահմանադրության հոդված 44-ի օժտված իրավունքով հավաքների ազատություն, առաջին կետ, յուրաքանչյուր ոք ունի խաղաղ առանց զենքի հավաքներին ազատորեն մասնակցելու և դրանք կազմակերպելու իրավունք, երկրորդ, բացօթյա տարածքներում կազմակերպող հավաքներն օրենքով սահմանված դեպքում անցկացում են ողջամիտ ժամկետում ներկայացված իրազեկման հիման վրա։ Ինքնաբուխ հավաքների իրականացման համար իրազեկում չի պահանջվում։ Ուրեմն, հարգելի թե ոստիկանություն, դուք կատարում եք ձեր ծառայությունը, չգիտեմ, հիմա Ռուսաստանի դեսպանատան կողմից, թե որևիցե ինչ կառույցի կողմից է եղել, որպեսզի սահմանափակեք մեր իրավունքը սահմանադրությամբ օժտված, թե ժամանակավոր, թե ինչ-որ ժամանակա հատվածով, հա, բայց մենք և անձամբ ես ինքս են կոտրվող,
Են հիասթափվող անձերից չեմ, որ կոտրվեմ կամ հիասթափվեմ, չկասկածեք դրանում։ Ես մինչև վերջ պայքարող եմ ու արդարությունը երբեք չի մահանում, արդարությունը պայքարում ու հաղթում է։ Ցանկացած թունելի վերջում միշտ լույս է երևում է ու Հայաստանը ազատագրվելու է, Հայաստան աշխարը ազատագրվելու է որևիցե գաղութացումից, որը որ ցանկանում էին ամիսներ առաջ իրենց քաղաքական հայտարարությունները անող երկրորդ նախագահը, Հայաստանի գերբը մեջքի հետևը խփած և Հայաստանի եռագույնը մի քանի հատ կողքը շարած, լրագրողները հարցնում են, ասում են, պարոն նախագահ, դուք ինչպես եք պատկերացնում, դուք ցանկանում եք Հայաստանը մնա ազատ և անկախ, թե տեսնում եք միութենական որևիցե կազմ։ Ուրեմն ասում եմ ձեզ, Հայաստանը կա, եղելա ու լինելուա։ Ոչ եմ ասում բոլոր նախկիններին և այն ռուսամետներին, ովքեր որ կփորձեն մեր պետությունն ու պետականությունը ցնցումների ենթարկեն, պատժվելու են օրենքի ոչխստությամբ, դա կլինի թե Հայաստանի Հանրապետության Սահմանադրության մայր օրենքի իրավունքով, դա կլինի թե նաև միջազգային Վիեննայի կոնվենցիայի և նաև միջազգային Հագայի ու Եվրոպական Միեդի դատարաններում, չկասկացեք դրանում, քանի ես կամ ապրում եմ, պայքարելու եմ իմ հայ ժողովրդի, պայքարելու եմ Հայաստան աշխարի ու համայն հայ ժողովրդի համար, ու կարծում եմ, եթե մենք բոլորս համախմբվենք, միաբանվենք և մեր մեջից դուրս շպրտենք ատելությունը իրար հանդեպ, սերմանված թշնամությունը և միաբանվելով, համախմբվելով, մեր մեջքը ուղղելով, հաստատ համոզված եղեք, որ հաղթելու ենք, համոզված եղեք, հաղթել ասել ես նրանում, որ միաբանվելով և համախմբվելով մեկ բռունց դառնալով այդ ամենը, տեսնելով մեր թշնամի պետությունը, տեսնելով մեր ճակերտավոր դաշնակից պետությունը, հաստատ համոզված եղեք, ծնկի էլ գալու։ Ուզում եմ մանրամասն ներկայացնեմ, երկու շաբթի օրը սույն թվականի օգոստոսի 29-ին մեր բողոքի ակցիայի ժամանակ ներկայացվող մանրամասները և դիմումը, որը որ Մեսրոպ Մաշտոցյան տառերով հայերեն գրավոր գրված և պաշտոնապես հանձնվելու է, բողոքի ակցիան իրականացնելու ենք Բեյրութ խորենացի փողոցների հատվածում, դրանից հետո մեր բողոք պահանջը, դիմում պահանջը սիրելի ժողովուրդ, սիրելի մեր ակցիայի մասնակիցներ, ես ինքս ոստիկանության լիազոր ներկայացուցչի միջոցով կհանձնեմ Ռուսաստանի դեսպանատուն մեր գրավոր բողոքը, իսկ հիմա խնդրում եմ ներկայացնեմ մանրամասները, հետո կխոսենք նաև հայոց պատմությունից և պատմական ռուս ճակերտավոր դաշնակցական հարաբերություններից, ողջույն Ռոզա Մկրճյան, Ռոզա Մակիչյան ջան։ Ուրեմն որտեղ էինք ասել, դուք բացահայտ վիրավորանքներով համեմում եք ձեր զայրույթը, որը մեր երկրի տարբեր հարթակներում քննարկվում են անգամ ինքնուրույն քաղաքականություն վարելու հնարավորությունները, մնում էր միայն, որ արգելեք մարդկանց իրենց տաներում և իրենց էջրում արտահայտեն իրենց կարծիքը, պահանջում ենք, որ Հայաստանի երկրի ներսում ներքին հարցերին չխառնվեք, Հայաստանի Հանրապետությունը անկախ ու ինքնիշխան ժողովրդավարական երկիր է, Հայաստանում սահմանադրությամբ իշխանությունը պատկանում է հայ ժողովրդին, որտեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացու ազատ արտահայտվելու իրավունքը սահմանված է ՀՀ սահմանադրության օրենքով, վերանորոշյալը համարում են քաղաքական սանձարձակություն, ի տարբերություն ձեր երկրի, որը կառավարվում է մեկ մարդու կողմից, Հայաստանի
Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Ձեզ մի խորհուրդ կտամ, հարգելի Ռուսաստանի Դաշնության դեսպանատում, վարեք Հայաստանի նկատմամբ այնպիսի քաղաքականություն, իրական դաշնակցային կեցվածք, որը ոչ մեկի մտքով չանցնի նման գաղափարներ բարձրացնել։ Պահանջում ենք ձեզ, անհապաղ կատարեք նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 8-րդ կետը, բոլորը բոլորի դիմաց, որը մինչ առ այսօր ապօրինաբար մեր հայրենակիցները պահվում են Բաքվի բանտերում։ Անվստահություն ենք հայտնում նոյեմբերի 9-ի հայտարարության 3-րդ կետին, որտեղ նշված է, հիշեցնենք ձեզ, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 3-րդ կետում հստակ նշված է, որ Լեռնային Ղարաբաղում կա շփման գիծ, որի երկայնքով էլ տեղակայվում են Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերը։ Հենց այս տարածքն է կոչվում Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախմբի պատասխանատվության գոտի։ Բազմաթիվ անգամներ խախտվել է 3-րդ կետը, որը երաշխավորը եւ պատասխանատուն դուք եք, եւ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը, որպես նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության երաշխավոր, չի ձեռնարկում բավարար միջոցներ կանխելու այդ հայտարարության խախտումները եւ ապահովելու շփման գծի անձեռմխելիությունը, ինչը նախատեսված է այդ փաստաթղթով։ Այլ ավելին, վերջին շաբաթներին Լեռնային Ղարաբաղում եւ նրա շուրջ իրավիճակը ծայրահեղ սրվել էր։ Տեղի է ունեցել մարտերի հետևանքով Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի 19 զինծառայող վիրավորվել է, 2 զինծառայող զոհվել։ Հավելենք, որ ինչպես է ստացվում, Լեռնային Ղարաբաղում թշնամին ադրբեջանական զորքը նռնական հետեր եւ աթսներ են թռչում, ու ռուսական խաղաղապահների հեջվեջին չի, հայկական դիրքերի վրա հարձակումներ են լինում, ռուս խաղաղապահները չտեսնելու ու չլսելու են տալիս։ Խնդրում եմ կներեք անդրադառնամ, թե ինչու եմ անվստահություն հայտնում։ Ուրեմն 2021 թվականի հոկտեմբեր ամսին Նռան այգում, Մարտակերտում քաղաքացին, մեր հայրենակիցը, որը որ կատարում էր խաղաղ իր գյուղատնտեսական աշխատանքը, ռուս խաղապահի ներքո թշնամու ադրբեջանական զորքի դիպուկահարը կրակելով սպանում է մեր հայրենակցին, եւ ոչ մի դատապարտում եւ ոչ մի պատասխանատվություն չենթարկվեց։ Անդրադառնանք նաեւ նոյեմբեր ամսին Շուշիում 22-ամյա երիտասարդը ջուր քաշելու ժամանակ կրկին անգամ թշնամու կողմից, ադրբեջանական զորքի կողմից սպանվում է, եւ որովից է քրեորեն պատժելի պատասխանատվության չի ենթարկվում թշնամին։ Ստացվեց, որ Եռակողմ հայտարարության նոյեմբերի 9-ի 3-րդ կետը խախտվել են բավականաչափ։ Այդ իսկ պատճառով դիմում ենք ձեզ։ Հայկական դիրքերի վրա հարձակումներ են լինում, ռուս խաղաղապահները չտեսնելու ու չլսելու են տալիս։ Միաժամանակ Ռուսաստանի պաշտոնատար դեմքերը անթաքույց խոսում են ԵԱԿ-ի Մինսկի խմբի կողմից հակամարտության միջազգային կարգավորման չեղարկման մասին, փաստացի մենոշնորհյալացնելով կարգավորման գործընթացը, այսինքն ռուս-թուրք դարավոր 101 տարուց ավել առաջ, որ Լենին Քեմալ եղբայրական ռուս-թուրք եղբայրական պայմանագրով արեստացին ստեղծվեց 1921 թվականի մարտի 16-ին, կնքվեց ապօրինաբար խախտվելով Վիեննայի կոնվենցիայի 54-րդ հոդվածը, խախտվեց 34-րդ հոդվածը դարերի վեր խախտվող օրենքների շնորհիվ, Հայաստանից կատարվեց Արևմտյան Հայաստանի պատմական հողերը եւ պրոտեկտորատ, որպես այդպիսին Նախիջևանը հանձնվեց Ադրբեջանին։ Ստացվեց, որ Ադրբեջանը ձևավորվել է ռուս-թուրք եղբայրական ապօրինի կնքված պայմանագրի շնորհիվ։ Ստացվեց, որ դուք այս պայդրությամբ լինելով Հայաստանի Հանրապետությանը որպես դաշնակից
Ինչպես դուք եք նշում, արգելի Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտին, Սերգեյ Լավրով, Քալանթարյանների տողմից, որպես հայ, դուք լինելով հայ, իշա Հայաստանի որևիցե պայմանագիր կամ որևիցե գործունեություն ծավալվել է, անցել է արդեն հեսա մի քանի ամսից կլեռանա նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության կնքման 2 տարին, մինչ առ այսօր բոլորը բոլորի դիմաց, բոլոր մեր եղբայրները, իմ եղբայրները դեռ ապօրինաբար խախտվելով միջազգային Ժնևյան կոնվենցիան մարդու իրավունքի, ապօրինաբար ձեր ստեղծած, ձեր իսկ նախկին նախահայրեր, քաղաքական նախահայրերը, որ ստեղծել են, արեստացին Ադրբեջանը, այսօր վադրությամբ դուք էլի կրկին պաշտպանում եք Ադրբեջանի շահը։ Եվ այդքանից հետո դեր վրդովմունք եք հայտնում, որ հայ ժողովուրդը կամ հայ քաղաքացին իր վրդովմունքը կամ նման որևիցե հայտարարություն է անում։ Ես ռուս քաղաքացիների նկատմամբ որևիցե ատելություն, թշնամանք չունեմ։ Մենք գրկաբաց ձեր քաղաքացիներին ընդունել ենք եւ նրանց ներողություն եմ խնդրում։ Նրանց ընդունել ենք, հյուրասիրել ենք մեր հայրենիքում, բայց ես խոսում եմ ռուսական իշխանությունների, ես խոսում եմ Պուտինյան իշխանությունների, ես խոսում եմ Գորբաչովյան իշխանությունների մասին, ես խոսում եմ Լենինի վարած քաղաքականության մասին, որ մինչև առ այսօր դուք դեռ Լենինը մինչ առ այսօր գերեզմանը չունի, անգերեզմանա, որովհետև պատմական արևմտյան Հայաստանից կտրելա մեր պատմական հողերը, Կարսը, Էրզրումը, Անին, Վանը, և Արարատ լեռը մեր, Սարը մեր,